Կումայրի արգելոցի ճարտարապետությանը բնորոշ այս շենքում է գործել տարածաշրջանի առաջին առևտրային դպրոցը, որտեղ ուսանել են նաև Թիֆլիսից և Կարսից եկած ուսանողները։ 1920-ին հենց այստեղ է բացվել ու 1 տարի գործել Երևանի պետական համալսարանը, ապա Գյումրիի մանկավարժական ինստիտուտը։ Այժմ այն վերածվել է տեխնոլոգիական կենտրոնի, այստեղ են գործում IT ոլորտի 28 տեղական ու համաշխարհային կազմակերպություններ։ Ինչպես տեսնում եք, տեխնոպարկի շենքում գրեթե բոլոր հատվածները զբաղված են, սակայն այլ ավելի զարգանալու համար հույս ունենք, որ Գյումրիում ավելի մեծ ընկերություններ կգան և իրենց մասնաճյուղերը կստեղծեն Գյումրիում, ինչի ուղղված նաև հենց հիմք կգտնեն Գյումրիից։ Տեխնոլոգիական կենտրոնը իրենց նորարարական գաղապարները ներկայացնելու լավագույն հարթակ է դարձել տարբեր մարզերի երիտասարդների համար, ովքեր այս անգամ համախմբվել էին անցկացվող գիտաշողովի շրջանակներում։ 15 տարեկան Արման Բարսեղյանը Արագածոտնի մարզի Թալին քաղաքից է եկել։ Ստեղծարար պատանի է։ Այս տարիքում արդեն ստեղծել է բջջային հեռախոսների համար այնպիսի մի հավելված, որի միջոցով, օրինակ, Թումանյանի հեքիաթները ընթերցելիս տարերը վերածվում են շարժանկարների։ Այդ տեխնոլոգիան կոչվում է համալրված իրականություն։ Համալրված իրականություն մենք անունից արդեն կարող ենք հասկանալ, այսինքն մենք իրականությունը հեռախոսի սմարթֆոնի կամերայի միջոցով իրականությունը համալրում ենք 3D մոդելով, նկարներով, անիմացիաներով, այսինքն մենք հեռախոսով կարող ենք սքանավորել գիրքը և դրանից հետո տեսնենք նրա շարժումը 3D մոդելների և 2D անիմացիայի միջոցով։ Խորեն Բաղդասարյանն էլ Գեղարքունիքի մարզի Գավառ քաղաքից է։ Ուսանող է, իր դիպլոմային աշխատանքի համար էլ ստեղծել է մի ծրագիր, որը կոչվում է արհեստական բանականություն։ Այն կարողանում է մտածել մարդկանց փոխարեն, կատարել ճիշտ գործողություններ ու հնարավոր է օրինակ օգտագործել շախմատ խաղալիս։ Շախմատում է ներդրված լինելու, ես ցույց է տալիս, որ քայլը, որքանով է արդյունավետ, որը կարելի է, որը տվյալ դեպքում առավել օգտակար լինելու խաղացողի համար, որը հետագայում կարծում եմ զարգացնենք և դառնա արդեն 100%-անոց արհեստական բանականություն։ Նրանց գաղապարները այսօր հետաքրքրում են շատ ընկերությունների, որոնք այսպիսի գիտաժողովների ընթացքում են հնարավորություն ստեղծում նկատել ու համագործակցության առաջարկներ ներկայացնել կրեատիվ ստեղծարար գաղապարներով պատանիներին ու երիտասարդներին։ Ոլորտի նոր գաղապարներով մարդիկ ստվերում են մնում անհրաժեշտ գիտելիքները խորացնելու հնարավորությունից չօգտվելու պատճառով։ Երիտասարդները, որ եկել են բոլոր մարզերից, և տարբեր կազմակերպությունների ղեկավար, ինովացիոն կենտրոնների ղեկավարներ և նաև դոնոր կազմակերպության կառավարության ղեկավարներ, առաջին նպատակը ոգևորել իրենց, երկրորդը ցույց տալ, որ դա հնարավոր է, դա ինչ է նշանակում կիսվել հաջողության պատմություններով, երրորդը ստիպել իրենց, որ մտածեն և մտածեն խառը խմբերով, և չորրորդը փորձել ուղղորդել իրենց, որ այստեղից երկու օրվա ընթացքում դուրս գան որոշակի գաղափարներով։ Երբ ընտրեցի մասնագիտություն, ավարտելով Գյումրու տեղեկատվական տեխնոլոգիաների կենտրոնը որպես ծրագրավորող, դարձա IT մասնագետ և աշխատանք կդա Երևանում, որովհետև 5 տարի առաջ Գյումրիում այդքան զարգացած չէր IT ոլորտը, ինչքան հիմա։ Հիմա 4 տարի աշխատելով երևանյան տարբեր ընկերություններում, անցած տարի վերադարձա Գյումրի և հիմնեցի իմ ընկերությունը։ Գյումրիում ու մյուս մարզերում գրասենյակներ բացելու համար ընկերություններին պետք են նպաստող հանգամանքներ։ Պոտենցիալը կա, բայց դրանց հենց մարզերում զարգացնելու և պահելու համար պայմաններ չկան։ ՏՀՏ գործատուների միության աջակցությամբ մենք արդեն կստեղծենք ասոցիացիա հենց մարզերում և այդ ասոցիացիային մեջ կլինեն հենց մարզային ընկերությունները, որպեսզի իրենք չհասնեն Երևան, որևէ հարց կամ խնդիր քննարկելու համար։ Մեր տեղեկատվական և տեխնոլոգիական կենտրոնները Վանաձորում և Գյումրիում դարձել են օջախներ նման տեսակի գիտելիքներ տրամադրելու և հավաքելու գործում, և մենք համագործակցությունը պատկերացնում ենք այդ կենտրոններում աշխատող կազմակերպությունների հետ աշխատանքի միջոցով, պատկերացնում ենք երիտասարդ գիտնականներին աջակցելու միջոցով։ Մինչև 2022 թվականը նոր հարկային արտոնություններ ենք տալիս ստարտափ ընկերություններին, տեխնոլոգիական ստարտափներին, և նաև ընդլայնել ենք տեխնոլոգիական առումով ոչ միայն ծրագրային ապահովման, այլ նաև միկրոէլեկտրոնիկայի, էլեկտրոնիկայով զբաղվող ընկերություններին ենք տալիս արտոնություններ, նաև գրաֆիկական դիզայնով, գեյմինգով, այսինքն ամբողջական սպեկտրին մենք տալիս ենք հնարավորություններ ստանալու հարկային արտոնություններ, որը իրենից ներկայացնում է միայն եկամտային հարկի վրա 10% դրույքաչափ աշխատողների, մնացած բոլոր հարկերից ազատված են լինելու այդ ընկերությունները։
Կառավարության հարկերը նվազեցնելու մեխանիզմները հայտնի ընկերություններին մայրաքաղաքից մարզեր տեղափոխվելու հեռանկարները խոստանում։ Այդ ուղղությամբ հստակ մեխանիզմներ արդեն մշակվել են։ Հայ ծրագրավորողների պահանջարկը միջազգային շուկայում ավելացել է, ու դա նաև պատճառներից մեկն է, որ հաջորդ տարի կենտրոններ կբացվեն նաև Սյունիքի և Տավուշի մարզերում։ Ալեքսան Սարգսյան, Դավիթ Աթոյան, Հորիզոն։